Չէ, բացարձակ արդարացված չի։ Սամվել Կարապետյանի կալանավորումը դա միմիայն իշխանության վախերն է։ Այն մարդը ոչ մի վատ բան իր ողջ կյանքի ընթացքում Հայաստանի համար չի արել։ Մենակ լավն արել։ Բոլորս քաջատեղյակ ենք իր թե արած բարեգործություններից եւ թե ամեն ինչից։ Իսկ վախերը մարդը, եթե ցիտենք իր բառերը, ընդամենը ասել է, որ կանգնած եմ եկեղեցու կողքին ու իմ ժողովրդի կողքին։ Յուրաքանչյուրս ենք կանգնած եկեղեցու կողքին, լրիվ միանում եմ այդ մարդու ասածներին։ Կալանավորումը 2 ամիս մեր դատական համակարգը շատ լավ գիտեք, վերը նշված, վերը նստած անձնավորությունները ոնց ասեն, տենց է առնելու, դրա համար էլ այդ մարդուն կալանավորել են։ Համարում եմ անօրինական։ Ու ոչ միայն ես չեմ համարում, ցավոք ես իրավաբան չեմ, բայց ինձ թվում է բոլորի կարծիքն էլ այդ է, որ այդ մարդուն անօրինական են կալանավորել։